Ինչպես եղավ, որ այն կետից, երբ երեխաներն ինքնուրույն սովորում էին ուրախությամբ, հասանք այն իրավիճակին, երբ պետք է նրանց ստիպել անել այն, ինչը նրանց դարձնում է դժբախտ, լարված և նույնիսկ հասցնում դեպրեսիոն վիճակների։ Ահա հինգ կարևոր սկզբունքներ, որոնք պետք է հաշվի առնեն ծնողները և ուսուցիչները երեխաների տաղանդները չսպանելու համար։ Առաջին, եթե երեխային ստիպեք լավ սովորել, կարող եք նրան ընդհանրապես զրկել սովորելու ցանկությունից։ Երկրորդ, երեխայի ստեղծագործական կարողությունները չեն զարգանա, եթե ստիպեք երեխային մտածել ստեղծագործաբար։ Երրորդ, աշխույժ տրամադրությունը խթանում է ստեղծագործական կարողությունները և օգնում է խորապես ըմբռնել խնդիրների էությունը։ Չորրորդ, խաղային հոգեվիճակը օգնում է երեխային լուծել անգամ բարդ տրամաբանական խնդիրները։ Հինգերորդ, դիտարկումը նոր բան սովորեցնելու ամենաարդյունավետ եղանակն է։ Հիշեք, մարդու մեջ որևէ հատկություն զարգացնելու ամենավստահելի միջոցն այն է, որ սկսեք վերաբերվել նրա հետ այնպես, կարծես այդ հատկությունն արդեն նրա մեջ կա։